Սական լծավներ, քաղաքական լծավներ, մեծ կարողություն, ինչ կերպ կկազմակերպեն այդ ռեյտինգային ֆեալությունը։ Եվ արդյունքում բոլոր են կարևոր մարդիկ, որ ցուցակի առաջնամասում էին, կհայտնվեն ցուցակի վերջին շարքերում, եւ այն մարդիկ, ունից ազգային ժողովը եւ ժողովուրդը ուզում է ազատվել, նրանք կհայտնվեն հիմնական ցուցակում։ Այդ է տալու մեզ ռեյտինգային ֆեալությունը։ Եթե իհարկե գոնե չամրագրեն, որ ցուցակի առաջին 15 ֆերերը ռեյտինգային ֆեալության չեն ենթարկվում, կարծում եմ միայն այդ դեպքում կարող են վստահ լինել, որ ամեն խմբակցությունից, որը կարդարեն 5% շեմը, գոնե 15 հոգի 5%-ից ավելի դեպքում, որակյալ պատգամավորներ մենք կարող ենք ունենալ ազգային ժողովը, իսկ մեր բոլորի ձգտումը նախ եւ առաջ որակյալ ազգային ժողով ունենալն է։ Ընդդիմությունը ընդդում է եւ պահանջում է, որ ընտրատեղամասերում պետք է լինեն տեսախցիկներ, որոնք կնկարահանեն ընդդիմությունների ամբողջ ընթացքը։ Կարծում եմ դա արդարացի պահանջ է, որովհետեւ մենք շատ լավ գիտենք, թե ընտրատեղամասերում ինչ միջադեպեր են լինում եւ ինչ կերպ են ճնշում տարբեր քաղաքական ուժերի վստահված անձանց, հանձնաժողովի անդամներին։ Իհարկե քաղաքակիրթ հոդեցումները գրանցվում է, բայց ոչ չի, որ դրանք կիրառվում են։ Ընտրական օրենսգրքի մեջ, կարծում եմ, դա կարող է պիտի այլ օրենքներով ուրեմն ամրագրվի, կարծում եմ ամենաառաջին հերթին պետք է ուրեմն Հայաստանի բնակչության ցուցակները համատեղ ընդդիմության հետ մաքրվեն։ Դա ամենաառաջնային է, եւ ես ուզում եմ, որ իշխանությունը դա անելով նաեւ հնարավորություն ունենա ասելու, որ դուք ամեն անգամ շահարկում եք 300-500 000 քաղաքացու, այ տեսեք, մենք մաքրել ենք։ Եվ դրա հնարավորությունը, ինչպես նաեւ էլեկտրոնային գրանցման արդյունքում կրկնակվիարության տարբերակները այլևս չեն կարող գործել։ Եթե այդ մի քանի արգումենտները իշխանությունը կարողանա ապահովել, կարծում եմ այլևս արդյունք չի ունենա ասելու, որ ընդդիմությունը միշտ կարող է գտնել մի բան, որը կմեղադրի իշխանությանը այս կամ այն ընդդիմության ժամանակ։ Դա բխում է և իշխանության շահերից, և ընդդիմության շահերից, և մեր ժողովրդի շահերից։ Կարծում եմ, դա իշխանությունը պարտավոր է ապահովել։